Արևմտյան Հայաստանի պետական հեռուստականներու հերթական թողարկումն է Փարեվցիզին։ Արևմտյան Հայաստանի նախագահային շրջած Արևելյան Հայաստանի մարզեր։ Արևմտյան Հայաստանի զավակները Հենրիկ Սաֆարյան։ Արցախի նագոցների մեջ Վագիր Խաչատրյանը Բաքու հայտարարել է, որ չի ընդունել ինքը արտադրված մեղադրանքները։ Ֆրանսիա մտադիր է Հայաստանին հետ քննարկի սպառազինություններ ու վաճառքը Պոլիտիկո։ Եվրախորհրդանը քաղաքական մարմին է Մեցոլան փակի նկատմամբ բաժանմիջոցներ կիրառելու մասին։ Հերթական սկանդալը Շուշիին քաղաքին շուրջ։ Արևմտյան Հայաստանի նախագահ Արմենակ Աբրահամյանը, վարչապետ Սեդա Մելիքյանը և ազգային ժողովի նախագահ Նելի Հարությունյանը երկուհաշրջած կատարեցին Արևելյան Հայաստանին մարզեր։ Հոկտեմբեր 13-ին և 14-ին երկուհարյա հայցով եղան Վայոցձոր և Գեղարքունիքին մարզերը։ Հոկտեմբեր 13-ին եղան Եղեգես համայնքի Սարտաբույկ գյուղը, որտեղ այցելեցան Արևմտյան Հայաստանի զավակ, 44-օրյա պատերազմը զոհվացերոս հետմահու Արևմտյան Հայաստանի քաղաքացու բարձր կոչման արժանացած Նորայր Սողոմոնյանի շիրիմը և Նորայր Սողոմոնյանի անվան տուն թանգարան, ուր կծածանվի Արևմտյան Հայաստանին թրոշը։ Հանուն քրարում կատարեցան Հուշամաձյանին մեր ծանոթացան հերոսին կյանքին մարամասներուն և հասկացան, թե ինչ արժեր համակարգի մեջ կձևավորվի մերօրյա հերոս երիտասարդները։ Հոկտեմբեր 14-ին պարոն Աբրահամյանը և տիգին Մելիքյանը տիգին Հարությունյանը այցելեցան Գեղարքունիքի մարզի մեծ մաստի գյուղը, ծանոթացան սահմանային գյուղի ընկերցաղը դպրոցականներ ու առօրյան։ Այս կատարեցին մեծ մաստիգին երկրորդ հիմնական դպրոց, որը նկարչական խմբակի հովանավորներն են նաև Արևմտյան Հայաստանի կառավարությունը, իդեմս արտաքին գործերի նախարարության և նախարար տիգին Լիդիա Մարգոցյանի։ Ոգևորված վաղվա օրվա հանդեպ երեխաներու հստակ լավատեսության պանոն գրադարձան Երևան իրենց հետ բերելով անոնց պատգամն ու իրենց տրված խոստումը։ 2022 թվական սեպտեմբեր 17-ին Telegram-ի անալիքները տարածվող տեսանյութը, որտեղ ադրբեջանցի զինծառայողները հայկական մարտական թիրքը գրավել են ետ կբարձրացնեն Նինես Թրոշը, նկարահանվել է Կապանի ներքին հանդ գյուղին մոտ գտնվող 101-րդ թիրքը։ Տեսանյութը երևացող 7 հայ զոհված դիրքապահ զինծառայողներին երկուսին դեմքը տեսանելի է, Հենրիկ Սաֆարյանը անկե մեկն է։ Հենրիկ Սաֆարյանը 15 տարեկան էր կապրել Չմիածին քաղաքը, ծառայությունը սկսել է 2021 թվականի ամռան արմավիրի ուսումնական զորամասը, որը մեկ տեղափոխվել է Կապան կրսել սերժանտեր դիրքին ավակ։ 2022 թվական սեպտեմբեր 12-ին Հենրիկը 22 նորակաչիկների և էլի քանի մահոքու հրաման կուտան փարձնդար ներքին հանդ գյուղին քով գտնվող 101-րդ մարտական թիրքը ինժեներական աշխատանքներ կատարելու։ Նույն քիշերն ալփակվին զինված ուժերը սկսել են հարձակումը։ Սեպտեմբեր 18-ին տեղեկացնեն, որ շուշին 32 աճյուն է փոխանցվել Հենրիկի մարմինը անոնց մեջ էլ։ Հենրիկ Սաֆարյանը զոհվել է բեկորային վնասվածքին, ողնաշարին վնասվել էր։ Այդ մարտական դիրք գտնվող 7 կամ ավելի ստույգ թիվը հայտնի չէ, զինծառայողներին ոչ ոք ոչ չէր մնացել։ Հանգը երկուսը Հենրիկի մտերիմ ընկերներն էին, Հայկն ու Քորը։ Հենրիկ Սաֆարյանը ուղարկավորվել է 2022 թվական սեպտեմբեր 20-ին Պաբինքով։ Շրջապատված լալով թուրքական պետություններով Հայաստանը դիտարկել Իրանը որպես թաշնակից, որը հետ անկախության է ետ կստեղծել կառուցողական հարաբերություններ որպես պոտենցիալ հատկակիր շրջակում։ Սակայն Իրանը զգուշանալով Եգեի հյուսիսարևմտյան հատվածը կենտրոնացած սեփական ադրբեջանական բնակչության դեմ ճշնամանալին և մտահոգված լալով իր մամեդական ու հիմնական շիա եգեակազեցությամբ սահմանափակել էր իր արձականքը։ Խոսքով մի Իրանի նկատմամբ Ամերիկայի Միացյալ Նահանգների զսպումը և Արևելյան Հայաստան վերահսկելու Ռուսաստանի ցանկությունը Երևանը զրկել են աջակցության ալընտրանքային աղբյուրները։ Դաշնաշրջանը հետաքրքրական է նաև Իսրայելին դերը, որպես մամեդական աշխարհային փոքրամասնություն ունեցող պետություն, որն ինքն առաջացել է մասամբ Եվրոպա իր հրաներու դեմ նացիստական ցեղասպանության արդյունքը, Իսրայելը տեսականորեն պետք է բնական հարազատություն զգա Հայաստանին հետ։ Սակայն մահմեդական պետությունների հետ հիվանագիտական հարաբերություն են դալելու ցանկությունը էներգետիկ ռեսուրսներով և շարունակող գրավումը Իրանի հանդեպ անոտ ճշնամանքի Իսրայելը այլ ավելի մոտեցություն փակվին։ Ժամանակի ընթացքում Իսրայելը դարձել է փակվին սպառազինելու առանցքային մատակարարը 2016-2020 թվականներում զինք ապահովելով սպառազինության ընդհանուր ներմուծվող մինչև 69%, ահա թվին իր ամենաառաջադեմ սպառազինության համակարգել են քանիմը։ Միտումը, որ զգալիորեն արձագանքեր է, քանի որ փակուն նախապատրաստել էր զինքը Արցախը գրավելուն համար։ Օսմանանգասությունների վեր թուրքական իշխանությունը կտեն չարներգայից փակուն, ինչպես նաև իրանական ադրբեջանական նահանգը, պանթուրքիստական և նեոոսմանյան ուժերը, որոնց հետ գնույնացվի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանը, շուտ վնեկցան գնային ցամաքային կամուրջ ստեղծել նախ Անկարային և Բաքվի միջև, այնուհետև Հյուսիսանդիանի միջով դեպի կենտրոնական Ասիա։ Այսպիսով Թուրքիան հույս ունի իրականացնել ուղիղ ցամաքային ճանապարհ, որը կմիացնի բոլոր թուրք ժողովուրդներուն։ Ֆերդոյան ճանապարհ ադրբեջանցի զինվորականերու կողմեն Արևանգված Վագիր Խաչատրյանը հայտարարել է, որ չի ընդունել Փաքույան չադրված մեղադրանքները։ Տեղեկությունը գայտնի ադրբեջանական իրատվամիջոցները։ Խաչատրյանը ընդգծել է, որ Արցախի հնարավորին պատերազմի ընթացքը որևէ հանցագործություն չի կատարվել, հիշեցնում, որ Բաքուն կխախտի Ժնևյան 3-րդ ռազմակերիներու հետ վարվելու կանոնները
եւ 4-րդ պատերազմի ժամանակ քաղաքբնակչության եւ անոնց իրավունքների ու պաշտպանության մասին համաձայնագիրներ ու գեդերը։ Նշենք, որ Բաքուն երկար ժամանակ հրաժարվել Վավերասնի Ժնևյան համաձայնագիրները ատոմ համայելով իր համար անընդունելի, սակայն նույնիսկ Ժնևյան համաձայնագիրների ու միացած երկրները եւս պարտավոր են պահպանել ատոմ ծրույթները եւ պատրաստակամություն կգրեն պատերազմի ժամանակ քաղաքբնակչության հանդեպ գործած հանցագործություններու համար։ Ֆրանսիայի զինված ուժերի նախարար Սեբաստիան Լեկորնյուն տեղադրի Արևելյան Հայաստանի պաշտպանության նախարար Սյունեն Պապիկյանին հետ քննարկել Երևանի սպառազինությունների վաճառքը, որպեսզի ավարտին շատ մահարցեր շատ օպերատիվ եւ կոնկրետ մակարդակով տեղեկացուցել նա սենատ լսումներին ժամանակ, հայտնել է պոլիտիկոն։ Ավելի վաղ Ֆրանսիա կառավարությունը հայտարարել է, որ Ֆրանսիան ռազմական տեխնիկա կուղարկի Արևելյան Հայաստան, համենայն դեպս դու կարող ես տեսնել, որ զենքի որոշ տեսակներ բացառապես պաշտպանական բնույթ կգրեն եւ չեն կարող վերաուղղորդվել այն նպատակները, ուստի ատոն կօգնի մեզ Հայաստան իրենց կյանքն ու տարածքները պաշտպանելու հնարավորություն են ձեռք լսել Լեկրոնյոն։ Սենատի արտաքին հարաբերությունների պաշտպանության զինված ուժերի հանձնաժողովի նախագահ Սեդրիկ Պերինը նստի բացման խոսքը միջազգային հրադադարձիներով շարքի մեջ նշել է նաեւ Հայաստանի վրա գաղված սպառնալիքը։ Ի պատասխան Լյուկորյանը ասել է, որ Սերդորյան կհետևի Հայաստանի շուրջ ընթացող պրոցեսներուն, փողոստայության մտնոլորտը կարևորան Հայաստանի պաշտպանության նախարարության հետ։ Նու կտեսնեք, որ Ֆրանսիան հավատարիմ է Հայաստանը, ես անձամբ շատ ներգրավված եմ այս ազդված այն ամենին, ինչ տեղի ունենա եւ կգարցեմ, որ սա նաեւ Ֆրանսիո շահն է։ Եզրափակել է Ֆրանսիո զինված ուժերու նախարարը։ Եվրախորհրդանը քաղաքական մարմին է եւ հետեւողական լարու 3 սկզբունքների իրականացման ապահովմանը։ Ստրասբուրգ ասուլիսին ժամանակ հայտարարեց Եվրախորհրդանը ղեկավար Ռոբերտա Մեցոլան։ Նա պատասխանեց լրագրողին այն հարցը, թե Եվրոպական միությունը փանաձև է եւ մեկզեկուցիա ընդունել փակվի նկատմամբ բաժամիջոցների կիրառելուն համար։ Հարցոք Եվրախորհրդանը պատրաստվի գործունքալերը նիրադուղությամբ։ Պատահական չէ, որ անցած խորհրդարանը այդպիսի զեկույցներ ընդունել ու գոչել էր հնարավոր շուտ սկսելու խաղաղության փանակցությունները, ընդգծեց նա։ Մեցոլան նաև ըստա, որ ողջունեն Արևելյան Հայաստանի եւ Փակվի կողմեն համաձայնեցված եւ Շալ Միշելի մասնակցությամբ օկտեմբերին վերջակայանալի հանդիպման փաստը։ Խաղաղության բանակցությունները մեզի համար կարևոր են եւ Փակվին սահմանազատման հաղորդակցման ուղիներու փացման արտասիրական խնդիրների լուծման առումով։ Վերջին ամսվերադարձությունները շատ մտահոգիչ են, այն պատճառով կոչ կնեն խաղաղություն եւ արտասիրական պաշտպանություն, հայտարարեց նա։ Փակվի մշակույթի նախարար Ադիլ Քարմինին իսմրական աշխարհի մշակույթի նախարարներով 12-րդ համաժողովին ժամանակ Շուշին ներգացուցել է որպես 2024 թվական իսլամական մշակութային մայրաքաղաքի թեգնածու քաղաք։ Շուշինի հիմնադրման օրերին ի վեր եղել է ոչ թե մահմեդականներու, այլև հայ քրիստոնյաներու քաղաք, 18-20-րդ դարերու հայ քաղաքակրթության ամենահայտնի օջախներեն մեկն էր։ Եվ քաղաքի երջանկումը որպես իսլամական աշխարհի մշակութային մայրաքաղաք ագնհայտորեն ոտնահարեց քաղաքին պատմականությունը, վերջնից իսկության եւ ամբողջականության հիմնարասկզբունքները, որոնք կբխեն 94 թվական մշակութային ժառանգության իսկության վերաբերյալ նարեւի փաստաթուղթեն, ինչպես նաեւ շարժաների եւ տեսարժան վայրերու պահպանման միջազգային խորհրդի կողմեն 2017 թվական Նյու Դելհի ընդունված փաստաթուղթեն եւ ՅՈՒՆԵՍԿՕ-ի եւ այլ միջազգային կառույցներու փաստաթուղթեր են։ Շուշի քաղաքի ներչագումը որպես մահմեդական աշխարհի մշակութային մայրաքաղաք հայաբանորեն խաթարե քաղաքի պատմության ավանդույթներու արտաքին եւ ներքին դարերու քաղաքի հանդեպ բնակչության պատմական իրողությունների իսկության փաստը։ Տեղի ներկայացուցիչն այն 2000 թվականի Ֆլորենցիա ընդունված լանդֆաշտին պահպանության եվրոպական համաձայնագիրը, որը գործոր է պահպանել քաղաքային բնակավայրերը իրենց ամբողջությամբ։ Միավորել բնական լանդֆաշտը, վերջնի սեյությունն ու առանձնահատուկ հատկանիշները։ Շուշի քաղաքը միայն մահմեդական աշխարհին վերագրիրը ագնհայտորեն կժխտե նաև Արցախին հայ հանրույթի մշակութային իրավունքները, որը վանոնք ունի թե յանքի, թե ինստեղծագործ մտքի արդյունքը ստեղծված ժառանգության պահպանության իրավունք, որը կարող է ընդգրկել նաև ոչնչական տիրույթի, ինչպես հաստատված է միջազգային մարդասիրական իրավունքի նորմերու մեջ։ Լրիվ ավարտին կունկնդրեիք վերկաց եղբայր իմ երկ Քարմեն Մովսեսյանի կադրմամբ։ Մացեք, փարիավ։ Վերկաց եղբայր իմ, երկս կիսեմ քեզ հետ, վերկաց եղբայրին, ցավը կիսենք մեկտեղ, սառած մարմնիդ ես հուր կդամ, իսկ երկերին թևեր կդամ, ու քեզ տանը մեր սարերով, ու քեզ տանը մեր լեռներով, ցույց տամ երկինքը մեր մասի սալերու տունը, հայրենի մեր